Բարև բոլորին, այսօր միասին կգործենք այս նախշը, որը նախատեսված է ժակետի, ժիլետի, եզրերի համար, ինչպես մեծահասակների, այնպես էլ և երեխաների համար, միայն այստեղ արդեն կարող եք ավելի քիչ թողնել, ավելի քիչ գործել, դա այնց հետո նոր շարունակել ուղիղ, որպեսի, որ երեխաների համար կարծում եմ այդքան էլ գեղեցիկ չլինի։ Այս նախշը ինձ ուղարկել էին բաժանորդուհիներից մեկը, որը ցանկանում էր այս նախշը, որպեսզի կարողանայի ես տանալ և ձեզ ներկայացնել։ Այս նախշից գոյություն ունի ևս մեկ տեսակ, ընդհանրապես կողմից գործում եք ամբողջությամբ ուրիշ։ Հիմա ձեզ ցույց կտամ ավելի հասարակ տարբերակը, հետո նաև մյուս տեսակը ցույց կտամ մեկ այլ տեսանյութում։ Այստեղ եզրի համար, որպես կոճակի համար նախատեսված, ես հավաքել եմ 11 օղակ, այս եզրինն էլ հետը, հա, այսպես 2, 4, 6, 8, 10 և 11։ Այս նախշը բաղկացած է 3 օղակից, եթե պետք է գործեք նման դետալ, ժակետ կամ այնպիսի իր, որը կվերջանա այստեղ, պետք է անպայման մեկ հատ ավելացնեք սիմետրիայի համար, որպեսզի այստեղ սկսվի թարսից և այստեղ վերջանա ևս թարս, պլյուս 2 անկյունները, սա նաև հարմար կլինի գրպանների համար, 2 եզրը կարող եք այսպես նախշանել, ներսում միայն ուղիղ, դա էլ շատ գրպանի համար հարմար է։ Հիմա մենք ես ձեզ ուզում եմ ցույց տալ 2 երեսից, այստեղ 11 է, այստեղ էլ ես 11 կհավաքեմ, իսկ ներսում միայն ուղիղ մի քանի շարք կբարձրանանք։ Հիմա, եթե հաշվում ենք 11, 11, 22, պլյուս կալյա ներսում 6 անել, դա 28 օղակ ենք հավաքում։ Շատ սովորական հավաքում ենք 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18, 19, 20, 21, 22, 23, 24, 25, 26, 27 և 28. Ես այստեղ գործել եմ 2 շարք միայն թարս, որպիսի թարսից հետո նոր բարձրանա ուզորը, հա, այսպես պարզապես ցույց տալու համար, որ ուզորը մի փոքր ավելի վերև լինի, թե կուզ ինձ թվում է, որ այսպես էլ սիրուն կլինի, եթե ժակետների վրա էլ այսպես եզրեր անեք, նոր հետո բարձրանակ ուզորը։ Գործում ենք 2 շարկ այս դեպքում միայն թարս։ Առաջինը հանում ենք կամ գործում և շարունակում ենք գործել թարս։ Ուրեմն 2 շարկ թարս գործելուց հետո վերադառնում ենք, որպեսի գործենք արդեն նախշը։ Ահա, կհանդիպենք 2 շարկ թարս գործելուց հետո։ Ուրեմն ինչու ենք գործում 2 շարկ թարս, որովհետև մեզ հարկավոր է նախշի համար, որ այստեղ լինեն ուղիղ, եթե մենք գործեինք 2 շարկ ուղիղ, մենք այստեղ կստանայինք թարս 3, այսպես, և շտիպված կլինեինք շրջել։ Հիմա, նախշի համար, ես այստեղ մարկերներ եմ պատրաստել, որպեսի առանձնացնենք, առաջինը հանում ենք 1 թարս, 2-ը միասին գործում ենք ուղիղ, այսպես ուղիղ հանում ենք և առաջին այս թելը
Առաջ ենք բերում և գործում եւս 1 ուղիղ։ Կրկին 1 թարս, երկուսը միասին գործում ենք ուղիղ։ Առաջին թելը առաջ ենք բերում և գործում ենք կրկին ուղիղ։ 1 թարս, երկուսը միասին գործում ենք ուղիղ։ Հետո այս առաջին թելը քաշում ենք և ներսից գործում 1 ուղիղ։ Եվս 1 թարս, հիմա սա մեր 11 օղակն է, 2, 4, 6, 8, 10, 11։ Սա մեծահասակների համար նախատեսված եզրն է, կոճակների համար։ Հիմա գործում ենք 6 ուղիղ, 2, 3, 4, 5 և 6։ Կրկին սկսում ենք նախշը, 1 թարս, երկուսը միասին ուղիղ, հանում ենք և առաջին թելը բերում ենք այս կողմ և ներսից գործում ենք եվս 1 ուղիղ։ Կրկին 1 թարս, երկուսը միասին գործում ենք, հանում և առաջին թելը բերում ենք առաջ, գործում ենք կրկին ուղիղ։ 1 թարս, նորից երկուսը միասին, գործում ենք ուղիղ, առաջինը բերում ենք առաջ և գործում ենք ուղիղ։ Մեր սիմետրիայի վերջին թարսը և արդեն եզրը։ Թարս կողմում գործում ենք այնպես, ինչպես որ երևում է, 1 ուղիղ, այսպես նեք, հիմա այսպես թարս են երևում, 1 ուղիղ, 2 թարս, 1 ուղիղ, 2 թարս, 1 ուղիղ և մեր մեջտեղի ուղիղները գործում ենք թարս կողմում թարս, և հաջորդ նախշը կրկին, 1 ուղիղ, 2 թարս, 1 ուղիղ, 2 թարս, այսպես շարունակում ենք մինչև շարքի ավարտը, ինչպես որ երևում է, այդպես գործում ենք, վերջինը թարս։ Ամեն նախշը բաղկացած էր ընդամենը այս 2 շարքից, հիմա 1 շարք էլ մի փոքր կգործեմ, որպեսի պարզ լինի, 1 թարս, երկուսը միասին գործում ենք ուղիղ, հանում ենք առաջինը և մեջից գործում ուղիղ, 1 թարս, կրկին երկուսը միասին գործում ենք, 1-ը հանում, գործում ուղիղ։ Եվ այսպես գործում եք մինչև շարքի ավարտ, թարս կողմից, ինչպես որ երևում է, այդպես էլ գործում եք։ Շարունակում եք այստեղ ուղիղ, դե իհարկե եթե դուք ուզում եք գործեք ժայկետի կամ ժիլետի համար նախատեսված եզրերը, հա, դրա համար է սա։ Ահա, այսպես, եթե, ուրեմն ես գործեցի այս հատվածը, բայց դուք կարող եք սկսել այսպես, և հետո արդեն բաժանել ըստ ձեր ցանկության, կցանկանաք սա ավելի երկար, սա ավելի լայն, ինչպես որ կցանկանաք արդեն դուք կարող եք գործել։ Ես կարող եմ հիմա, եթե ձեզ այս չափսերը դուր է գալիս, ես հիմա սանտիմետրով կասեմ, այսինքն գործել եմ ուզորները, հա, 1, 2, 3, 4, 5, արդեն հետո թարսն եմ գործել և ուղիղ գործելու ժամանակ արդեն շարունակել եմ ուղիղ։ Սա գործել եմ 5 համարի շուղով, դրա համար այսպես ինքը ավելի արտահայտիչ է երևում, սա ավելի նուրբ։ Այսօր այսքանը, եթե հավանում եք տեսանյութերը
բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակի կոճակը և իհարկե լայք դրեք, ինձ հաճելի է տեսնել։ Այսօր այսքանը, շնորհակալություն, հաջողություն։